Սիրելի հայրենակիցներ, այս պահին գտնվում եմ Ավան վարչական շրջանում, Մեծն Ավետիք Իսահակյանի կիսանդրու մոտ, և արձանագրում ենք քաղաքային իշխանության բարձի թողի վիճակը և վերաբերմունքը Մեծն գրողի հանդեպ։ Խնդրեմ, ահա այս իրավիճակում է գտնվում Ավետիք Իսահակյանի կիսանդրին Ավան վարչական շրջանում։ Մինչդեռ քաղաքային իշխանությունը հաշվետվություններում ներկայացնում է, որ 28 միլիոն ծախսել է հուշարձանների մաքրման, լվացման և պահպանության համար, իսկ մենք արձանագրում ենք այն, ինչը որ տեսնում եք դուք այս պահին իրականում։ Սա է ԿՊԿ-ի դեմքը Երևան քաղաքում։ Երևանի ավականում Այր Հայաստան խմբակցությունը հետևողական է լինելու, ինչպես մյուս խնդիրների լուծումներին ընթացք տալու և լուծումները ստանալուն, նաև հուշարձանները, որոնք որ մեր մեծերին են մարմնավորում, խնամված ու մաքուր տեսնելուն, որովհետև այստեղ մեծանում է հայ սերունդը, որը վաղվա մեր ապագայի երաշխավորն է։ Ինչ են տեսնում այսօր մեր երեխաները մեր մեծերի, կիսանդրիների ու հուշարձանների մոտ? Կեղտոտություն, անխնամ վիճակ, չորացած խոտ, աղբ և գարշահոտություն։ Այս իրավիճակը հնարավորինս շուտ հարկավոր է փոխել։